ჯენერო პროცესი იყო, ის ეს კანი ორი დასკუნა. სტოპის მიდას მოგიდაში საუბარია. ჩვენ გასთან მოგია ეს კარტოჩა. სტოპის ჩვენ გარდა. შეიძლება ის პოჩი. და აპროფის ესა. რაღაც ესა. ასამაველი Շատ-շատ կոտրված ֆինանսը։ Ուրեմն բարերով չեմ կարող ծանոթանալ։ Այսօր եկանք այստեղ եւ այս բարերը փոցում դնում ձեր ազգանացումը։ Միգուցե ինչ-որ պատմություններ հիշեցի հատկացրած։ Ես հիշում եմ, որ ձեր հետ դրել եմ միշտ Իրանը։ Ես հիշում եմ, որ մենք միասին եկում էինք Պարսկաստան ամերիկի։ Եվ ես ինքնաթիռների չատ եմ վախել։ Եվ ինքնաստացին կողքը խաղեր խաղ։ Այգու լավ է, ինքը չես վախենում, մի քիչ վախ չկա մեջը։ Չէ, չէ, թուլացի, իրա խոսքեր եմ ասում, կներեք։ Ասում եմ, թուլացի արդերս ինչ դիլնի նորմալը, ու երբ որ ինքնատիրը փոխվեց, եւ մի տարօրինակ ձեն եկա, ինքը պատվեց ինձ ու ասաց, «Մորս արև հանգավ»։ Ու այդ ժամանակ իմ վախը նկարագրել է, բայց ու Էռնեկ, 1000 Էռնեկ այդպես օրը շատ դներ։ Բայց մարդից վաղ չէ։ Նա վետ պատմություն է ասում։ Ես ավելի քան վստահ եմ, որ ինքը չուներ, ինքը շատ ամեն ինչին գիտե ոնց էր նայում։ Հումորի տեսակից, ոչ թե իրան թեթևացնում է այնպես։ Իհարկե դու չգիտես մարդու ներսում իրականում ինչ է, բայց ինքը ցույց էր տալի, որ ինքը աշխարհի ամենաերջանիկ, աշխարհի ամենապոզիտիվ, ամենա ուրախ մարդ։ Կար ճշմարտություն դրա մեջ, միանշանակ, բայց թե իր սրտում ինչ կա, մենք որոշ չի կարող ասել։ Ավելի շատ երևի գտնենք նրա երգերը։ Իսկ որպես կոմպոզիտոր, որպես երգահան, ինչ կարող եք ասել նրա մշակութային արժեքը, ինչպիսին է մեր հայ երգավեցի զարգացման։ Երբ որ այսօր մետրոներում եւ հրապարակում ասում են Հայկոյի երգերը, դե պատկերացրեք ինքը ինչ արժեք ունի ժողովրդի համար, ինչ տեղ ունի մեր սրտերում եւ ինչ ժառանգություն է թողել։ Ես կարծում եմ կանցնի ելս մի քիչ ժամանակ եւ մենք ավելի ուժեղ կսկսենք դիտակցել, թե Հայկոն ինչ երաժշտություն է թողել։ Վերջին շփումը մոտավորապես Իրան իր հիվանդանալուց երևի 15 օր առաջ, ելի ուրախ արդեր, ուրախ հնդիկ էր, մենք հավաքվել էինք ընկերներով, նշելու բան ունենք եւ ինքը ինչպես միշտ ուրախ, զվարթ եկել էր ժամանակ, ես իրան տեսա դրանից մեծ ինչ-որ։